Zatem nikt iść co odwracuje. Nie pali muzyki. Ովքեր համացանցում են, ովքեր համացանցից դուրս են. Շարունակում են, իհարկե, կյանքը. Սիրո խոստովանություններ են շատ հնչում. Մարդիկ փորձում են իմաստավորել իրենց յուրաքանչյուր օրը ու հասկանալ, տարապես ի վերջո, ինչ այդ սեր ասվածը. Այսօր եւ այսօրերի ընթացքում ձեզ մեր սայթի միջոցով եւ մեր բլոգերի միջոցով, որտեղ միշտ արտահայտում եք ձեր կարծիքները, շնորհավորում են մարդիկ, հետաքրքիր մարդիկ, տարօրինակ մարդիկ, մարդիկ, ովքեր կարող են անպայման ինչ-որ հետաքրքիր բան ավելացնել իրենց կյանքից, եւ հուսով եմ, որ այսօրվա մեր նախագիծը ձեզ դուր կգա, սա ընդունեք որպես նվեր բոլոր սիրահարներին առաջիկա եւ ներկա տոների հետ կապված 5 հարց սիրո մասին, եւ ջուսն է առաջինը այս պահին իմ կողքին այս թեմայով խոսելու, բարև ջուս։ Բարև։ Խոսել, չխոսել, շատ տարբեր բաների մասին դու միշտ կարող ես մարդկանց զարմացնել, եւ երբեք չես թաքցնում անձնական կյանքը, չէ՞, ոնց որ ես կարող եմ ասել։ Չկա, դրա համար չեմ թաքցնում։ Այսինքն ես պայ շատ վատ վիճակ եմ, բարեկամներ, բայց հանգիստ վիճակ ես ասել։ Ժամանակավոր հանգիստ է պաստորեն։ Նախ 5 հարցերը շատ կարճ ձևակերպել եմ, բայց հնարություն կտամ քեզ մի քիչ մտածել, պատասխանների ընթացքում լինել մաքսիմալ անկեղծ։ Ինչպես ես տարբերում քո զգացմունքները, ավելի շուտ դրանց խորությունն ու լրջությունը, հա, մենք կարող ենք հանդիպել մի մարդու, տարվել նրանով, բայց արդյոք դա հենց այն իսկական սերն է, թե դա սիրահարվածություն է, թե դա ուղակի կիրք է։ Ինչպես է ջուսը տարբերում եւ որքան հաճախ է այդպես եղել, որ դու ինքդ քեզ հարցնում ես, հիմա ես ինչ է կատարվում ինձ հետ։ Ահա, սկզբից կարող է սկսվել ամեն ինչը գրքից։ Ահա, կարող է մեծ տարածություն լինի, բայց գրքից, բայց հետո, եթե համապատասխանի, то есть այդ մարդը քեզ էլի դից նույն սեր պատճառի, դու կսիրարվես։ Իրան։ Բայց ինձ թվում է սկզբից գիրքա, հետո մնացածը, բայց շատ հազվադեպ է լինում, որ միանգամից դու սիրարվում ես։ Մեկայից ինձ թվում է դա գիրքա սկզբից, հետո նոր ինքը հաճումա դառնում է այդ սեր։ Այսինքն սկզբում այնուամենայնիվ ըստ ջուսի ֆիզիկական է հետաքրքրությունը։ Ինչ որ ֆլուիդներ կան, որ ձգում է քեզ։ Իսկ միանգամից չի կարող չէ լինել սեր, այն որ ասում են սեր առաջին հայացքից պաստորեն։ Տենց լինում է, բայց շատ հազվադեպ։ Կարո՞ղ ես 5 հարցը սիրո մասին կոնկրետ նաև այս պահին քո կյանքը պետք է վերլուծելու համար են տրվում, քեզ հետ ինչ է ավել շատ եղել, սիրահարվել, թե ավելի շուտ այդ ֆլուիդները, այդ ֆիզիկական ցանկությունը, որ լինի քոնը, դու լինես նրանը։ Իմոց սկզբից տենց ձգում կար ինչ որ այդ մարդուն նկատմամբ, հետո ես սկսում եմ իր մասին մտածել շատ ու սիրարվել, բայց հետո եթե տնում եմ, եթե այդ մարդը ինձ չի սիրում, չկա այն էմոցիաները, ես սկսում եմ այդ զգացմունքը իմ մեջ կոտրել, որ ինքը չաճի ու ես չտարվեմ դրանով, հա, դրանով սպավում։ Լավ սեքսը որքան կարող է փոխարինել սիրուն, այսինքն դու զգում ես, որ չի սիրում, բայց լավ պարտնյորը անկողնում։ Չեմ սիրում տենց բաներ։ Չեմ սիրում։ Չէ, ուղղակի սեքս առան սիրո այդ հետաքրքիր չի ինձ համար կոնկրետ։ Դա ոնց որ սպորտ լինի, չէ, ինձ համար չէ, դա ավելի ինձ թվում է տղաները կսիրեն լավ սեքս փոխարինելու զգացմունքների։ Հա, կան տենց։ Հյութը մի, ես չեմ մեկնաբանում։ Կանիբալիզմով են զբաղվում, ջուսը ջուս ախում։ Այսօր մենք կողքով։ Ինչ է պետք տղամարդուն երջանկացնելու համար, շատ սովորական հարց է, մի գուցե շատ է հնչել քո մտքով, քո պատկերացմամբ։ Ինչ անես, որ տղամարդը երջանիկ իրենքը, ուստ քեզ ինչ է ուզում տղամարդը ընդհանրապես։ Ինքը ուզում է հարմոնիա։ Ահա։ Ինձ թվում է, որ դու, որ ինքը քո կողքը զգա հանգիստ։ Հանգիստ պատճառս լինես լավ ընկեր։ Եվ ամեն ինչ, դες, լավ սիրուհի, լավ կին, լավ մայր, ամեն ինչ դու պետք է լինես, ու լինես հետաքրքիր, միշտ փոխվես, որ նույնը չլինես, լավ ճաշեր սարքես, որ ես դեռ չեմ կարող,
Բայց մի անգամ, որ ես ունեցել եմ ընկեր, 5 տարի իրար հետ ընկերություն ենք արել, սիրել ենք իրար, Մոսկվայում էր, ես սկսեցի ճաշեր պատրաստել, շատ երկար, 5 ժամ մի անգամ ճաշեմ սարքել համով, բայց 5 ժամ ինքը արդեն ասում էր, շնորհակալություն, ես արդեն սովաշ եմ, վսյո։ Մի խոսքով… Ամ տրվես իրան, այդ ժամանակ ինքը կլինի… Երջանիկ… Երջանիկ… Հարմոնիա, շատ ճիշտ բան ասվեց, եթե այդ հարմոնիան ձեր տղամարդը պատկերացնում է, որ նրան ոչինչով չանհանգստացնեք, այլ միայն կատարեք նրա ցանկությունները, ուրեմն այդպես պետք է փորձեք անել։ Բայց մի քիչ ծերվայոտ լինես։ Պետք է։ Պաչապը ոնց զգաս։ Եթե դու միշտ լինես շատ լավ, ամեն ինչ անես, ինձ թվում է, այդ էլ հետաքրքիր չի լինի։ Ճիշտ կանայք, այդքան էլ հետաքրքիր չեն։ Զգաս 100%։ Զգաս երբ հա, երբ չէ, եւ այլն։ Ռադիո Վակ FM Story. Իսկ քո սիրտը ինչպես կարող են գրավել այս աշխուժության մեջ, քո պրովոկացիոն կերպարի մեջ, նախ ուզում ենք հարցնել, սիրտում ես ջուս, երբ ես վերջին անգամ տեղը զգացել սրտին։ Հազգում եմ, հադամ դմփումա միշտ զգայուն եմ ես ընդհանրապես, վերջին անգամ երբ ինչ որացել եմ Աստիր, որ զգացել ես վերջերս, իսկ քո սիրտը գրավելու համար, ինչպես։ Հա, գրավելու համար էտ էի մորացել։ Ա, ինքը, ես պտի զգամ ուժ իրա մեջ, ոչ թե ուժ ինքը ուժեղ, այլ համապատասխան է այդ ֆլուիդները, որ ասում եմ, շատ խելացի, ոչ թե տենց են, որ փոքր մեր երեխեք կան է, կամ 18-20 տարեկան ինչ չի գրավի, ինքը պտի շատ խելացի լինի և հումոր անպայման, բայց ոչ ապուշ հումոր, այլ տեղին ու ճիշտ։ Ով կամ ինչ է այս կյանքում քեզ համար գլխավորը, հիմա կամ ընդհանրապես ամբողջ կյանքում հետո, կարող ես հիմա ասել ես պահին, ով կամ ինչը։ Ինչը, դա կարիերա, հայերենով սա կարիերա, տենց է կարիերա, աշխատանք, հա, աշխատանք, այդ ամենակարևորը, աճ, որ աճում ես, աճում ես, հետո լավ որ լինի, իսկ ինչը, դեռ մամաս ու հանդիսատեսը, շատ կարևորը, սիրում եմ իրանց։ Այսինքն, երբ քեզ հանդիսատեսը շատ ծափարում է, երկար ծաղիկներ է նվիրում, ճանապարհին տեսնում, սիրում են, հետո մաման էլ գիշերը գալիս ասում, լավ ես, ջուսիկ, դու շատ լավն ես, այդ քո համար ամենակարևորն է։ Դեռ հա, որովհետև չեմ ուզում մտածեմ ընտանիքի մասին դեռ, որովհետև չգիտեմ, դեռ որ չկա ու ես չեմ փնտրում տղամարդներ, սխալ է, ինքն իրեն կգա, որ տենց չեմ գտնում ու չեմ ուզում մտածեմ, որ չտխրեմ, որ չունեմ ընկեր, բան, դրա համար մտածում եմ կարիերայի ու մամայի։ Ռադիո Վան для всех армян։ Առաջին սեր եւ ուշադրություն, այս հարցը ամեն մեկին չի համարձակվի, դա մեր մենտալիտետն է այդպեսին, բայց ճուս այդ հնարավորությունը հաղորդավարների համար ստեղծում է ու անկեղծության աստիճանը միշտ մաքսիմալի հաստում է։ Առաջին սիրո մասին շատ են հարցնում, դե դա փափուկ նորմալ հարց է, մարդիկ պատասխանում են ու անցնում են գնում։ Հաճախ ես հիշում քո առաջին սերն ու առաջին տղամարդու։ Տենաս բոլորը կպատասխանեն այդ հարցը, թե մենակ ինձ ես տվել այդ հարցը, ինձ չէ մենակ։ Առաջին սերը եղել է մանգապարտեզում, պատկերացնում։ Ես միշտ ինձ սիրալում եմ, տենց ինձ շատ ադուրս գալիս տղեն, կապուտ աչկերով, անունը Սերոժա էր։ Ռուս էր ազգությամբ։ Երևի, կապուտ աչկեր, բայց այստեղ էր, Երևանում էր։ Հնարավոր է հայ է եղել Սերոժան։ Երևի։ Մեզ հարցին մինչև հանցնել, որպեսզի գրեհիկ չհնչի, ուղղակի ես ուզում եմ հասկանալ, երբ որ որոշում ես ընդունում, ну, անձնական կյանքով ակտիվ ապրել, այսինքն կան որոշ կանոններ, մարդիկ ստեղծում են իրենց համար ու ապրում են դրանով,
դու քո կանոններն ես ստեղծում քո կյանքի ու ապրում դրանցով։ Եղել է սիրելի անձնավորություն, այդ որոշումը ընդունել սահմանը անցնել հեշտ էր քեզ համար, թե դժվար։ Դույս ավելի մոտիկ հարաբերությունները։ Եվ հատկապես ամենաառաջին անգամ, ամենավորն է, հենց առաջին անգամ ամենագոյություն չունի առաջին դեպքում։ Ես որ սիրում եմ։ Այո։ Ուժեղ։ Ես եթե սիրում եմ, ուժեղ եմ սիրում։ Սենց կիսասեր չկա կամ ուղակի հանդիպել, որ ընկել լինի կամ փողի համար չէ, այտենց բան չկա։ Եթե սիրում եմ, սիրում եմ։ Ու եթե տենում եմ ինքը հակառակ նույն ձև, նույն զգացողություն ունի իմ նկատմամբ, ես ոչ մի բանի չեմ նայում, տրվում եմ ամեն ինչին, ամեն ինչ անում եմ։ Բայց հարցը, դա որ տարիքում էր եւ ինչքան, այսինքն դժվար չէր տարիքում։ Այո։ Դե ջուս քես տեսնեմ։ Էրի, քիչի։ Չէ։ Շուտ։ Ասեմ 16։ Մամկներից չէի ասել, բայց 16։ Մաման առաջին անգամ էի իմանալու։ Երևի, բայց ինքը տենց կոմպ չունի, ինձ թվում է, տենց ինտերնետ բան չի։ Ինտերնետը դեռ չի ասել։ Մարդիկ վաստորեն ըստ քեզ պետք է ազատ լինեն, երբ որ զգում են, որ դա իրական սերն է, այսինքն չսահմանափակել իրենց գործունեության մեջ, իրենց որոշումների, քայլերի մեջ։ Դες հարաբերությունների դեպքում չէ, պետք է ազատ թողես։ Մարդուն պետք է ազատ թողես։ Ես դրա համար չեմ կարող ոչ մեկի հետ լինել այստեղ, դες Երևանում, որովհետև մի քանի մարդ ինձ միշտ ասում են։ Այո։ Очень хорошо. Որտե՞ղ մի քանի մարդ ինձ միշտ ասում տղամարդ, դու պետքա չաշխատես, բանից տես չեմ կարես, չեմ կարող չաշխատել։ Դες ես կմեռնեմ, եթե չաշխատեմ։ Ջուսա, ինչպես միշտ անկեղծ, մեր հյուրն էր, վերջում տոներ եւ մեզ եկած Եվրոպայից եւ մեր հայկականը, այսինքն Սուր Վալենտին, Սուր Սարգսի տոներ, այսօր նպատակ չունենք ասելու որն է ճիշտ նշել, որը պետք չի, ընդհանուր առմամբ դա սիրո տոներ են, երիտասարդության համար են, ես արդեն մաղթում եմ, որ շատ զույգերի տեսնենք Երջանի քաղաքով քայլեն ու իրար հասկանան երիտասարդը։ Քո մաղթանքը վերջում բոլոր աղջիկներին, տղաներին, ովքեր մոտ կգործեն ինտերնետ, անպայման կայցրեն ռադիովանի բլոգը եւ քո շնորհավորանքը կլսեն նաեւ։ Հա, ուզում եմ շնորհավորեմ Սուրբ Սարգսի օրով եւ Valentine's Day, Սուրբ Վալենտին, հա։ Ու ցանկանում եմ շատ սեր եւ հարմոնիա սիրո մեջ, ու վատ կլինի, որ դավաճանեք իրար, չեմ սիրում, որ տղամարդը սիրում է կամ նույն աղջիկը սիրում է, բայց հետո գնում է ուրիշ տղու հետ, դա շատ վատ է, կամ ուրիշ աղջկա հետ։ Ես գիտեմ մի քանի տենց մարդիկ, ու չեմ ընդունում։ Կարևորը, վայ, սաղ չորացել է, ձենը չորացել է, կարևորը, որ հարմոնիա լինի սիրո մեջ, շատ սիրեք իրար ու տրվեք սիրո։ Շնորհակալություն, Ջուսներ, որ մերժում է դավաճանությունը, բնական է իրեն պահում բոլոր դեպքերում եւ հավատում է, որ իրական զգացմունքների դեպքում պետք չէ զսպել ցանկությունը։ 100%։ Կհանդիպենք, մյուս շնորհավորանքի։